Վարդանին չեն թողներ ստելուկ տանին։ Լավ իմանան, փոքր իրանց։ Ջարդենք, սպանենք, Վարդանին մի չտանին։ Պարոն Մամիկյան, մենք խնդրում ենք նաև լրագրողների համար։ Մեծախոս ա, Գնա, մեղրիմ ջան։ Չէ, Ավգուստին Գևորգյան Պետրոսը մեղրիմ։ Բերեմ բաց իրա դիմավորեք, որ կճանչեիշ, որպես հայ։ Որ էս 8 տարի հոգին դուրս եկավ, Ջվանով հեչ բանի չասած։ Ինչպես է գնահատում, ով կլսե՞լ։ Դու տեսեք, ընդհանուր գնահատական ինչ պետք է լինի։ Հայաստանում ամեն օր արթնանում ենք հերթական ոստիկանական ահաբեկչական գործողություններով, գաղտնալսումներով, անօրինական գաղտնալսումներով, կալանքներով։ Ամբողջ մայրուղին ոստիկանական ավտոբուսներ էին, ԱԱՑ-ի բեռնատարներ էին, որոնք հատուկ նշանակության ստորաբաժանումներ էին։ Ինչպես։ Մեքենաները ստուգում են։ Դեռ չէ, չէ, չեմ հանդիպ։ Թող էս տան ստուգեն։ Ո՞վ ա պատասխանատու։ 71 միլիարդանոց տունը Կանադայում։ 24 News-ի հարգելի հետևորդներ, այս պահին ոստիկանները ազգային ժողովի պատգամավոր Գեղամ Մանուկյանին թույլ չեն տալիս մտնել Գյումրու քաղաքապետարան, հարցին թե ով չի թողնում, նշում են, որ չգիտեն։ Եկել են մտնում են քաղաքապետ։ Ներսից ճշտել ենք, մենք չենք ներս թողնելու պատասխանատուն չի։ Ո՞վ է պատասխանատուն, ասեք, ուզում խոսեմ հետը։ Հա, բացեք, թող էս մարդը պատգամավոր մարդ է, իր տա։ Մի րոպե սպասեք։ 3 ժամ է խաբում են, ոչ մի էստեղ լրագրողներ չեն։ Ազգային ժողովի նախագահ սա մարդու կողմից է դեռ։ Անդամ։ Ութերորդ, ասա, արի կրթություն ունեցող միլիցիաներ կարելի է։ Դեպուտատ ինքս է չի կարելի։ Դե բանա, իրանց մոտ ամբողջ պետական համակարգը։ Մի հատ էլ Պապոյան Գևորգին ասեք, բանու գործը թողած, այդ հարյուրավոր բեռնատարները մարդիկ քաշվել են, գյուղացիները քաշվել են, բանու գործը թողած ընկած ստատուսներ գրելով, հերիք ա թող գործով զբաղվի։ Ֆիրմաներ ռեկլամով չզբաղվի, գործով զբաղվի։ Ինչ գործով եկել եմ այսօր տեղից փողը պիտի վերցնեմ Վարդանից։ Գնացել հիվանդանոցն եմ մնացել։ Հետո զբաղված է պոռնիկութամբ ու թալանով։ Սաղ ճապեկը թալանել։ 8 ամսվա դպրոցի աշակերտներն են։ Նատում ա ես։ Հլո պատգամավոր պատգամ Դատված։ 4 տարի դու չունես ես դատարաններ ինչ կքաշի։ Թուրքից փողերն առան, ուզեք խոսեք։ Սպասում եմ, ես ասել եմ, որ լսեք։ Դուք էլ եք 10 տասնյակ կանաչով Ամեն ինչ հեշտ է քանդել, բայց սարքելը շատ դժվար է։ Ու հիմա մենք քանդում ենք։ Այն ինչ որ մենք ունենք, մենք քանդեցինք, քանդում ենք ու լը թույլ ենք տալիս, որ քանդեն։ Մենք երկրորդ ընտրություններ երեցին ու գյումրեցին ձերը վերցրել Շիրակի առաջնորդին են ձերբակալում, հիմա էլ քաղաքապետին ու այդպես ուզում են շրջանը, քաղաքը անգլուխ թողել։ Ինչի համար է այս ամեն ինչը կատարվում։ Այդ իշխանությունը առաջին իսկ պահից չի հանդուրժել որևէ ընդդիմադիր հայացք ունեցող, նույնիսկ իրենց քիմքին ոչ համապատասխան որևէ համայնքի ղեկավար, համատարած բնույթ է կրում։ Վանաձորի համայնքի ղեկավարի դեպքը, ցավոք սրտի, նաև Փարաքարի դեպքում սպանություն հաջորդեց և համատարած է։ Անկեղծ պետք է ասեմ, այսօր Էլինար Վարդանյան հետ պայմանավորել ենք, ժամը 2-ին Միքայել Սրբազանի պետք է այցելել։ Այսինքն, ուղղակի դարձել է համատարած։ Երբ որ ԱԱՑ զանգում ես, ասում ես Իշխան Սաղաթելյանը հետ գալիս ենք Սրբազանին այցելել ու ԱԱՑ-ից հարց հնչում, որ Սրբազանի։ Այլևս ոչ թե Սրբազան, Սրբազանն է։ Ու սա համարվում է նորմալ։ Խնդրում եմ, նորից ասեք, քրիստոնեության դեմ կռիվ է, որովհետև էս ազգն է առաջինը քրիստոնեություն ընդունել, այն Չաթնաղ Ալիևը քրիստոնեությունը վերացրել է, սա հասկանանք, ինչի թող ինքը վերանա պրծնի։ Խելացի։